Սուրբ Սարգսի տոնը ևս մեկ առիթ է կյանքը սիրով եւ երազանքներով լցնելու։ Հայ առաքելական եկեղեցին բաց չի թողնում այդ առիթը, նշելով սիրո բարեխոս Սուրբ Սարգսի սիրարների համար ամենասպասված սիրո տոնը, որի նախորդ օրը, այսինքն այսօր, երիտասարդները աղի բլիթ պետք է ճաշակեն, որպեսզի երազում տեսնեն իրենց ապագա ամուսնուն կամ կնոջը։ Ամեն տարի եկեղեցու բակը աղի բլիթ ձեռք բերելու համար բազմամարդ է լինում, սակայն այս տարի ցավոք այդպես չէ։ Համաճարակով պայմանավորված եկեղեցին որոշել է մասսայական միջոցառումներ չկազմակերպել իշա հավատավորների առողջության։ Պատերազմը իհարկե ջարդեց մեր որոնաշարը եւ պատերազմից առաջ այստեղ թիվ համար չկար երիտասարդների, որոնք գալիս էին ծույքերով։ Ուղղակի ես ուսում եմ, որ դարձյալ խաղաղ ժամանակները պիտի գան եւ մեր երիտասարդները իրենց եւ երջանիկ պիտի զգան Սուրբ Սարգսի հովանու տակ։ Ի տարբերություն նախորդ տարիների, թե 2021-ին, թե 2022-ին մենք տոնական համերգը մեծ խաչվար խաչերթերով երթերը չենք կազմակերպում նաև այս տարի, հասկանալով, որ ուղղակի տոնական մեծ միջոցառումների տրամադրություններ չկան եւ հաշվի ենք առնում, որ նաեւ կորոնավիրուսի տարածման այս մեծ թափը կարող է վնաս հասցնել մեր հավատավոր ժողովրդին։ Այդպիսով ամենագեղեցիկ եւ սիրելի եկեղեցական տոնը չի կորցնում իր իմաստն ու ուժը։ Առավոտանից գալիս են երիտասարդները զույգերով, սիրով մտնում են տաճար, իրենց աղոթները անում են, բայց հետաքրքիր է, որ միայն այսօրվա հետ կապված չի երևույթը, Սուրբ Սարգսը սիրելի է բոլորի համար, տարվա բոլոր եղանակներին։ Տոնի արթիվ փետրվարի 12-ին վաղ առավոտյան Մայրաթոր Սուրբ Էջմիածնից Սուրբ Սարգիս եկեղեցի կբերվի Սուրբ Սարգսի Մասունքակիր աճը, իսկ Մատենադարանից 17-րդ դարում ընդօրինակված ավետարան։ Այդ երկու սրբություններով կկատարվի զինվորների օրհնության կարգ, ինչից հետո էլ կպարգևատրվեն լավագույն զինվորականները։ Սուրբ Սարգիս եկեղեցին այս տարի նմանատիպ միջոցառումներով կնշի բարեխոսի տոնը, այն հույսով, որ գալիք տարիներին կրկին հավատավորների հետ հավաքվելու եւ նշելու համար այլևս խոչընդոտներ չեն լինի։ Սոնա Աբունց, Հայկ Գևորքյան, Free News, Ազատ Լուրեր։